Մեծ երաժշտական տոն Հայաստանում հունիսի 6-ին Երևանը կհյուրընկալի պատանի երաժիշտների դասական Եվրատեսիլը։ Շատ կարևոր է, որ դասական արվեստը դարձնենք ավելի տեսանելի եւ հանրային առումով ավելի ընդգծենք դրա ներկայությունը մեր կյանքում։ Եվ այդ իմաստով պետք է նաեւ մենք այն մտայնությունը, որ դասական արվեստը իրականում հանդիսատեսի առումով ավելի պահանջկոտ է եւ չի կարող լայն լսարան ունենալ, այս մտայնությունից հրաժարվենք։ Ժաննա Անդրեասյանը որպես օրինակ Լանգլանգի համերգն է հիշեցնում ավելի քան 6000 հանդիսատես մարզահամերգային համալիրում։ Եվ ես վստահ եմ, որ դասական Եվրատեսիլն էլ այն հարթակն է, որը կարող է նաեւ հանրային լայն լսարան ապահովել եւ դասական երաժշտությունը եւ դասական արվեստի կատարողներին դարձնել շատ ավելի տեսանելի։ Եվ իհարկե այս առումով սա մեր մշակութային քաղաքականության շարունակությունն է եւ այդ իմաստով նույնպես մեր ռազմավարություններին շատ համահունչ է նախաձեռնությունը։ Հունիսի 6-ն իհարկե պատահական ընտրված օր չէ, Արամ Խաչատրյանի ծննդյան օրը դասական արվեստին անդրադարձով փորձ է արվում եւս մեկ անգամ արժեվորել մեծանուն կոմպոզիտորին։ Այս տարի գիտեք, որ լրանում է նաեւ օպերային թատրոնի շենքի հիմնադրման 100-ամյակը եւ կառավարության կողմից ձևավորվել էր հոբելյանական հանձնաժողով, որպեսզի մենք մեր ճարտարապետության այս կարևորագույն նմուշը դարձնենք ավելի տեսանելի եւ այս ուրեմն շենքի պատմությունն էլ ընդգծելով նաեւ մեր ճարտարապետական մշակույթի մասին խոսենք։ Դասական Եվրատեսիլի անցկացումն օպերայի շենքում հնարավորություն կտա խոսել շենքի մասին, ընդգծել գեղեցկությունը, հանրահռչակել միջազգային հարթակում, ինչպես նաև դիրքավորել մեր երկիրը զբոսաշրջային ոլորտում։ Դասական Եվրատեսիլ մրցույթը տարբեր առումներով կարևոր հարթակ է մեզ համար եւ ես հույս ունեմ, որ մենք առաջիկայում դրա հաջող անցկացմամբ մեր փորձառությունը եւ մեր պորտֆոլիոն կհամալրենք եւս մեկ հաջողված նախագծով։ Թե ինչպես ձևավորվեց այս նպատակն ու այսօր արդեն իրագործվում է, Հանրային հեռուստաընկերության գործադիր տնօրենն է ներկայացնում։ Մոտ 3 տարի առաջ մենք Հայաստանում ընտրում ենք մեր մասնակցին, թե ով է ներկայացնելու Հայաստանը նախորդ դասական Եվրատեսիլում, եւ այդ ժամանակ, երբ մենք լսում էինք կատարումները, Տիկին նախարարը ասաց, որ ինչու մենք չենք անցկացնում սա Հայաստանում։ Եվ ըստ էության մենք էլ հետաքրքրված ենք ու ի վերջո 3 տարի անց հենց այս շենքում, իհարկե Արամ Խաչատրյան համերգասրահում էր դա, մենք անցկացնելու ենք մի մեծ դասական երաժշտության մի մեծ տոն եւ կարծում եմ սա շատ կարեւոր է, որովհետեւ Եվրատեսիլների շարքում ընդհանրապես դասական Եվրատեսիլը այդքան էլ հայտնի չէ։ Միջոցառմանը պատրաստվել են մոտ 2 տարի, ֆինանսավորումն իրականացրել է Հայաստանի Հանրապետության կառավարությունը։ Այստեղ պատկերված է մեր բրենդինգը, իհարկե սա հրապարակված է նաեւ, եւ ասեմ, որ այն ոգեշնչված է Մինաս Հավետիսյանի ջաջուր կտավից եւ գույները ըստ էության այդ կտավից են վերցված։ Հայաստան, վայր, որտեղ դասական երաժշտությունը միավորում է։ Այսպիսին է միջոցառման կարգախոսը, որին այս տարի կմասնակցի 11 երկրի ներկայացուցիչ։ Մասնակցելու են Պորտուգալիան, Սերբիան, Շվեյցարիան, Բելգիան, Գերմանիան, Չեխիան, Կիպրոսը, Լեհաստանը, Լատվիան եւ Շվեդիան, ինչպես նաեւ Հայաստանը։ Միջազգային ժյուրիի կազմում Գերմանիայից, Իսպանիայից, Անգլիայից եւ իհարկե Հայաստանից ընտրված անվանի երաժիշտներ են։ Հայաստանը ներկայացնող մասնակիցն է 15-ամյա ֆլեյտահար Էլեն Վիրաբյանը։ Սա ոչ միայն մրցակցություն է, իհարկե Եվրատեսիլը սովորաբար մրցակցության մասին է, բայց այդքան էլ մրցակցություն չէ, սա մի մեծ դասական երաժշտության տոն է, որը պետք է միասին վայելենք։ Միջոցառման համար շենքի ներսից բացի կօգտագործվի նաև տանիքը, կցուցադրվի ժամանակակից արվեստ ու բալետային արվեստ Արամ Խաչատրյանի երաժշտության ներքո։ Մենք նաև այսպիսով մեծարելու ենք Արամ Խաչատրյանին եւ նաև անդրադառնալու ենք շենքի հիմնադրման 100-ամյակին, նաև այդ միջոցառման շրջանակներում։ Մի խոսքով մի մեծ տոն է մեզ սպասվում հունիսի 6-ին, եւ շատ կարեւոր է, որ այս հեռարձակումը ոչ միայն Հայաստանում են դիտելու, այլև այն երկրներում, որտեղից որ մասնակիցներ մենք ունենք, ուստի Հայաստանը այդ օրը դառնալու է դասական երաժշտության մայրաքաղաք եւ ուշադրության կենտրոնը լինելու է եվրոպական երկրների, հենց Հայաստանի, Երևանի եւ հենց այս շենքի վրա։
Արևիկ Սարդարյան, Արմալուր։